Զրուցակիցս Թաթուլ Հովհաննիսյանն է, որը նաև հայկական ձյուդոյի հետ է կապված, մեր ձյուդոյիստների համար այստեղ կան լավագույն պայմանները, որպեսզի մարզվեն, բայց տարիներ շարունակ մարզված այս ավանում ձյուդոյիստները հիմա հնարավորություն չունեն մարզվելու։ Պարոն Հովհաննիսյան, բացի այն, որ մարզիկներն այստեղ չեն կարող լիարժեք մարզվել, ուրիշ այլ ինչ խնդիրներ են ծառացել։ Հիմնական ամենակարևոր խնդիրները նախ մենք շուտով 2028 թվին գիտեք, որ օլիմպիական խաղերը սկսվելու են, բոլոր մարզիկները օլիմպիական ռեյտինգների համար պետք է պատրաստվեն եւ մասնակցեն։ Այստեղ ամենակարևոր խնդիրը գիտեք ինչումն է։ Մեկ ամիս առաջ ստուգել են։ Շատ նորմալ, շատ ամեն ինչ գնացել են։ Լավ, եկել են էլի են ստուգել։ Ոչ մի խնդիր, ընդհանրապես մեր աշխատողների կողմից շատ իրանք էլ շատ բարեխիղճ, շատ ամեն ինչը նորմալ ստուգել են։ Զարմանալի գիտեք ինչն է, որ լավ, այս կառույցը կարող է մեր սեփականությունը չի։ Ես նախ համասեփականատերն էլ եմ։ 1700 տոննա տաք ջուրը, դա նեխելու է, պոմպերը ավիրվելու են, մաքրուհիները չեն կարողանալու մաքրեն, այս լուսամուտները պետք է բացվի, որ օդափոխվի, տատամի, բոքսի տանձ, ամեն ինչ փջանալու է, այդ գույքը ափսոս է, ով է այդ գույքը տանելու։ Ախրանան քնում է մեքենայի մեջ, դուրսը։ Ես երեկ նկատում եմ, դուք նաև ծառերը դրսից եք։ Ծառերը դրսից ենք ջրում, ամոթ է, էսի, գիտեք, ուղղակի ես խնդրում եմ լուրջ մոտնալ, լուրջ նայել, այստեղ թշնամա, այս ժողովուրդը ինչ մեղք ունի, բոլորը տոկոսների տակ, այդպես մարդ կա, որ բանկի բան չմուծի, գումար չմուծի, վարձով ապրող։ Ես ուղղակի խնդրում եմ, մի հատ ուշադիր նայեք, մի փջացրեք այս եղածը, սա վերականգնել չի լինի։ Ոչ մի սպորտսմեն չի կարա Ծաղկաձորի բազայում 2000 բորից ավել ան, ես որպես մասնագետ եմ այդ ասում։ Մենք ունենք մի հատ լավագույն մասնագետը, բացեք ձեր ներկայացուցիչը թող գա նստի ստեղ։ Եթե ինչ-որ մի բանի վրա կասում, մարդիկ աշխատեն, ափսոս է, այս ամեն ինչը կփջանա, կջնջվի կեթա։ Պարոն Հովհաննիսյան, երկար տարիներ է բնականաբար ոլորտում եք, նման բան դեպք հիշում եք, որ այսպիսի բան լինի։ Իրոք չէ, իրոք չէ։ Չեմ հիշում ես, բայց էլ եմ ասում, ես կարող է մարդիկ, գիտեք ինչ կա, մի քիչ տեղեկացված չեն, բան իմաց չեն։ Ուղղակի էլ եմ ասում, այդտեղ ես չեմ գտնում, ես իմ արտարոց թշնամաց, պրոստը հարկավոր է մասնագետ է։ Ամոթ է, գան բացեն, էլ ուղղակի մենք խնդրում ենք, եկեք բացեք, այսքան երեխեն պարապում աստեղ, այս ամառվա շուքին, հələ բարձր սպորտաձևերը չեմ ասում։ Մենք ոչ էլ ուզեցել ենք, որ մարդիկ հավաքենք ստեղ, մի 10,000 հոգի, ես չգիտեմ ինչ, ղժան, նորմալ, արեք ցիվիլ, մենք խետքան տուպոյ ազգ ենք, արեք խելացի մոտենանք հարցին, ափսոս է, այս գույքը վարեց, նայեք այս շոքի տակ, այս ծառ ու ծաղիկը, այս ամեն ինչը, սս չի լինում, տես ախրանայի դուռը փակել եք, ախրանան որտեղ մնար, ինչ էր խանգարում, այդ սենյակներում ինչ կա, որ պլոմբել եք, փակել եք, ինչ կա տեղ, ես էլ ես հարց չեմ, մենք շուտ տարած կլինեին, ինչ կա տեղ, ես էդի չեմ կարող հասկանալ։ Ժողովուրդ ջան, էս է իմ միակ խնդրագենա, որ բացեն մեր աշխատողները, աշխատեն, ամեն ինչ կգնի հունի մեջ, էլի թող իրանց ներկայացուցիչ գա, էլի թող ստուգի։ Ոչ մի բանից մենք կատկած չենք անում, ոչ էլ ինչ որ վախում ենք, ոչ էլ քաշվում ենք։ Էս է մեր խնդրանքը։